Մասնավոր օդանավակայանների կառավարման դաշտում կորպորացիոն Ամերիկա օդանավակայաններ ընկերությունն աշխարհի մեծագույն ընկերություններից է։ Ուղևորների սպասարկման հաշվարկով 10-րդը։ Հայաստանում շատ բարձր են գնահատում Էռնեկյան ընտանիքի գործունեությունը, նշում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առնվազն 2 ոլորտում այդ գործունեությունն ունեցել է եւ ունի շրջադարձային նշանակություն։ Զվարթնոց միջազգային օդանավակայանի կառավարումը ստանձնել է կորպորացիոն Ամերիկա ընկերությունը եւ միանշանակ է եւ աներկվա, որ այս ընկերության գալով օթային ուղևորափոխադրումների ոլորտում նոր մշակույթ է հիմնադրվել Հայաստանի Հանրապետությունում եւ մենք հիմա բոլորս անկեղծ ասած հպարտ ենք մեր օդանավակայանի համար։ Երկրորդ ոլորտը, որտեղ ընկերության գործունեությունը, Էռնեկյան ընտանիքի գործունեությունը շրջադարձային նշանակություն ունեցավ, գինեգործությունն է։ Օթային փոխադրումները Հայաստանի համար ունեն ռազմավարական նշանակություն, քանի որ մեր երկիրն իրանկախության առաջին օրերից կիսաշրջափակված իրավիճակում է, հիշեցնում է կառավարության ղեկավարը։ Ոլորտում արդեն իսկ կան գոհացուցիչ արդյունքներ, ձևավորված է ապագայի օրակարգը։ Շատ կարևոր է, որ մենք ի վերջո հնարավորինս արագ գործարկենք ամբողջ ծավալով Գյումրիի օդանավակայանը, որը իր հերթին հույս ունենք կնպաստի մեկ այլ կարևոր խնդրի լուծմանը, դա ավիատոմսերի գների նվազումն է, որը շատ կարևոր է նաև Հայաստանում ռազմավարական նշանակություն ունեցող մեկ այլ ոլորտի տուրիզմի զարգացման համար։ Տեղական ավիափոխադրողների գործունեությունն ու ծավալները բավարար չի համարում վարչապետը, կորպորացիոն Ամերիկայի հետ գործակցության նոր դաշտ մատնանշում։ Կարողանա ստեղծել այնպիսի պայմաններ, որ հնարավոր լինի հայկական ավիափոխադրողի կամ ավիափոխադրողների ի հայտ գալը եւ նրանց մրցունակությունը ապահովելը։ Զարգացնելու ենք Զվարթնոց օդանավակայանը, որպեսի այն ունենա ավելի լայն հնարավորություններ, տեղեկացնում է կորպորացիոն Ամերիկա օդանավակայաններ ընկերության գործադիր տնօրեն Մարտին Էռնեկյանը։ Վերանայելու ենք մեր նոր նախագծերը, որ ունենք Հայաստանում, եւ նոր ծրագրեր ենք ձեռնարկելու։ Ես չէի ասի, որ մենք մեծ խոչընդոտների ենք հանդիպում այստեղ։ Շատ ուրախ ենք, որ նոր կառավարության հետ շատ ամուր գործակցություն ունենք։ Ընկերությունը աշխատելու է Զվարթնոց օդանավակայանի հին շենքի պահպանման ուղղությամբ, տեղյակ են հին ուղևորահամալիրի մշակութային նշանակության մասին։ Կորպորացիոն Ամերիկան պատրաստ է սկսել Գյումրիի Շիրակ օդանավակայանի վերանորոգման աշխատանքները։ Մենք սկսել ենք գործակցություն ճարտարապետների հետ եւ գրեթե պատրաստ ենք սկսել վերանորոգման աշխատանքները։ Արտաքին գործերի նախարարության հին շենքը եւս կշահագործվի։ Ընկերությունը ցանկանում է այնպիսի նախագիծ ներկայացնել, որը լավ կլինի ոչ միայն բիզնեսի համար, այլև արժեք կլինի քաղաքի համար։ Հասմիկ Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։